Հիմա եթե մի հատ Էդգար, մի հատ Արմեն Ռուստամյան, մի հատ չգիտեմ ինչ, մի հատ էն, մի հատ Պողոս, մի հատ Պետրոս, հələ մի հատ կարծիք հայտնում, հեյ, հիբրիդ, ռուսի շպիոն, Կրեմլի ագենտ։ Էս ինչ է, էս ինչ տարբերվող կարծիք։ Իմիջիայլոց ասեմ քեզ, Պետրոս, շպիոն ու ագենտ մենակ ռուսի ալում։ Ամերիկայի չի լինում։ Ամերիկան չի։ Ամերիկան վաղուց փակե այդ արտաքին հետախուզություն, բան, այդ ծառայությունները։ Բրիտանիան էլ է փակե։ Եվրոպայում էլ ոչ մեկտեղ չկա։ Մենակ մնացել, այսինքն եթե շպիոն է, ուրեմն իմացի դա մենակ ռուսի է կամ Կրեմլի։ Ամերիկայի չկա։ Չկա, չէ, Ամերիկա դու եղել ես, չէ, Բաբաջանյան ջան։ Դու ոնց որ ստե որ պրոբլեմներ ունեիր, փախել էր, գնացել էիր Ամերիկա, ստե բանակում չես ծառայել, կեղծ փաստաթղթեր ես ներկայացրել, հետո բռնել են Ամերիկայից, քեզի բերել են ստե, դատել են, բանտ ես նստել։